Ես մի կոմենտ անեմ, ուսով եմ մեր կանում եմ, մեր ոստիկանությունը կշարունակի նույն կերպ վարվել այն լկտիների հետ, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ավտոմեքենաներն են ջարդում, եւ այո, այդ լկտիներին ու լպիրշներին պետք է տապալել գետնի եւ տանել համապատասխան տեղեր, որովհետեւ ոչ մեկ իրավունք չունի Հայաստանի Հանրապետության քաղաքացու, ուրեմն կներեք, Հայաստանի Հանրապետության քաղաքացու ավտոմեքենան ջարդի, հիմա ինքները դուք լկտի եք պահում եւ քաղաքացիներին իրավունք չունեք դուք ուրեմն տալու եւ չնայած այն հանգամանքին, չնայած այն հանգամանքին, որ այդ լկտիները, այդ լկտիները դիտեմս ձեզ ունեն այդպիսի պաշտպաններ, ուրեմն դուք ձեզ հիմա լկտի եք պահում, հենց հիմա դուք ձեզ լկտի եք պահում, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ավտոմեքենան իրականացնում, այստեղ ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքացու ավտոմեքենան ջարդող մարդիկ ստեղ ունեն պաշտպաններ, եւ էսա ձեր դեմքը, ուրեմն այն, ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն փողոցի մեջտեղում ծեծում են, հայհոյում են, մեքենան ջարդում են, բայց Արեքնազ Մանուկյան անունով падգամավոր պաշտպան ունեն, ով էստեղ դրանց հայտարարումա, թե իրանք իբր թե դրանք բաներ են, քաղ բանտարկյալներ, ուրեմն դրանք սրիկաներ են, լկտիներ են, հանցագործներ են, եւ իրանք ձեր նման պաշտպան ունեն էստեղ, ձեր եւ դուք եք իրանց ներկայացուցիչը էստեղ, ամոթ փոխանակ ամաչեք, ամոթ ամաչեք, որ էստեղ դրանց պաշտպանությունն է, ուրեմն հանձնարար Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հրաապարակային ամենավերջին հայհոյանքն են տալի, փոխանակ գլուխներդ կախեք, եկել եք էստեղ դրանց պաշտպանության մեկը, ամոթ ձեզ, գլուխ մի ես լինեի ձեր տեղը, գլուխս կկախեի, մի հատ էլ եկել եք էստեղ ելույթ եք ունենում, ամոթ ձեզ, Տիկին Մանասյան, դուք բուժերավության ծառայությունից մատուցում եք, թե՞ չէ։ Ուրեմն չունեք այլևս խոսելու։ Այստեղ մարդ հավատացել, բժիշկների հրավիրեք, այստեղ մարդ հավատացել։